Շիրակի մարզի Ջաջուր համայնքում գտնվող 35 ընտրատարածքի 20 ընտրատեղամասն է, տեղակայված համայնքի դպրոցի մասնաշենքում։ Հանձնաժողովի անդամները լուռ նստել ու համբերությամբ սպասում են, թե ով է լինելու հերթական ընտրողը։ Վերջապես երկար սպասելուց հետո Քվյասենյակ մտավ գյուղի ամենատարեցը՝ 86-ամյա Սենուշկա Տոնոյանը։ Հանձնաժողովի նախագահ Թամարա Սուվարյանն առաջարկեց տատիկին օգտվել հատկացված խոշորացույցից։ Վերջինս հրաժարվեց։ «Բոլորից էլ լավ եմ տեսնում», ասաց։ Քվյարկությունը սահմանված կարգով կատարելուց հետո 86-ամյա ընտրողը նաև նշեց, թե ինչպիսի երազանքով է եկել ընտրության։ «Թակավորը ընտրեմ տուն սարքը»։ Թեև մեր նկարահանման պահին բացի Սենուշկա Տոնոյանից ու նրա ընտանիքի անդամներից համայնքի այլ ներկայացուցիչներ չէին եկել քվեարկության, սակայն հանձնաժողովի նախագահը ակտիվ համարեց ընտրողների մասնակցությունը։ Օրվա երկրորդ կեսին այստեղ ընտրողների 70%-ն արդեն կատարել էր իր քաղաքացիական պարտքը։ Մասնակցությունը ի սկզբանե համարում եմ նորմալ։ Մենք ըստ ընտրական ցուցակի, հիմնական ցուցակի ունենք 585 ընտրող, այս պահի դրությամբ արդեն 401 ընտրող մասնակցել է։ Թե ինչու էր մեր նկարահանման պահին ընտրատեղամասում հարաբերական անդոր տիրում, հանձնաժողովի նախագահն այս կերպ պարզաբանեց. «Պայմանավորվում է գյուղի բնակիչների զբաղվածությամբ, ժամանակ այնպիսին է, որ այս պահին գյուղատնտեսական անասնաբուծական աշխատանքներով է զբաղված, մենք հույս ունենք, սպասում ենք, որ մեկ ժամից նորից հոսք կլինի»։ Սա էլ Շիրակ գյուղի դպրոցի մասնաշենքն է, որտեղ, ինչպես ճշտեցին համայնքի բնակիչներից, անցկացվում էին նախագահական ընտրությունները։ Ոչ մի կերպ չկարողանալով հասկանալ, թե որ ընտրատարածքի որ ընտրատեղամասն է այստեղ տեղակայված, շենքի գլխամուտքին համարհասցեի բացակայության պատճառով ստիպված եղանք տեղեկատվությունը պարզել հանձնաժողովի նախագահից 33-ի 59 տեղամասային ընտրական հանձնաժողով։ Ոչ պակաս հանդարտ իրավիճակ էր նաև այս ընտրատեղամասում։ Առաջին հայացքից կարելի էր կարծել, որ այստեղ քվեարկության մեկնարկը կամ դեռ դրված չէր, կամ էլ արդեն քվեարկությունն ավարտված էր։ Տևական ժամանակ սպասելուց հետո մի քանի շիրակցի ընտրող եկավ իր քաղաքացիական պարտքը կատարելու։ 33-ի 59 տեղամասային ընտրական հանձնաժողովի նախագահ Հասմիկ Վարդանյանն էլ նշեց, որ արդեն ընտրողների 50%-ի մասնակցություն է գրանցվել։ Ցուցակով 785, այս պահին ընտրության մասնակցել են 465-ը, շատ լավ գալիս են։ Դե գյուղում այսպես առավոտյան մի քիչ ավելի քիչ էր, ցերեկը ակտիվացան եւ մեկ էլ հավանաբար երկրորդ կեսից հետո գյուղատնտեսական աշխատանքներ կա, անասնապահության հետ հավանաբար աշխատանքներ կան, չէ՞, որ ասենք առավոտյան են վերջացնում, մեկ էլ գալիս են երեկոյան։ Հանձնաժողովի նախագահը նաև փաստեց, որ օրվա ընթացքում ընտրատեղամասում չեն գրանցվել ընտրախախտումներին վերաբերող դեպքեր, հետևաբար գրանցամատյանում էլ այդ ընտրախախտումներին վերաբերող արձանագրություններ չեն եղել։ Գրանցված փաստերն էլ առնչվել են թույլ տեսողություն ունեցող ընտրողներին օգնելու դեպքերին։ Այնտեղ մենք արձանագրության մեջ ունենք, օգնել են, ես իմ գիտությամբ հանձնարարել եմ որևէ մեկին, եկել օգնել են այնտեղ քվեաթերթիներ լրացնելու համար, միաժամանակ եւ գրանցվել են։ Երևի 6 հոգի, դուք կարող եք նաեւ գրանցամատյանում նայել։ Եղել են մի 5 հոգի երևի։ Քվեաթերթիկն ինքնուրույն լրացնելու հնարավորություն չունեցող ընտրողների մասին գրանցամատյանում տեղ գտած տվյալների բաժնում, սակայն դրանց թիվը ոչ թե 5, կամ 6, այլ 7 էին։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։